2025 թվականի մարտի 25-ին ժամը տասներկուսից տաս րոպեին իրականացված տակտիկական վարժանքը, որի թեման էր հակառակորդի հանկարծակի հարձակման ժամանակ մեր աշխատակիցների եւ ուսանողների տարահանումը դեպի պատսպարման վայր։ Ինչու՞մ է կայանում ուսանողական տակտիկական վարժանքը, որպեսզի բոլորը զգոն լինեն, պատկերացնեն ինչը ինչից հետո է, որպեսզի չլինի մարդկային զոհեր եւ այլ հետևանքներ։ Դրա համար մեզ օգնության են գալիս ուսանողական բոլոր խմբակները, որոնք ընդգրկում են մեր քաղաքպաշտպանության պլանի ներքո։ Այսպիսի վարժանքներ մենք ամեն տարի կատարում ենք։ Ուզում ենք, որ պատկերացում կազմեն ուսանողությունը ավելի զգոն լինելու համար։